սալուպան շատ կար ու դուր դու քեզ մի հարց ուրադուխը թե դա դարգա ես էլ քեզ մի հատ իմ փորձած ու իմ ամփորձնով դու էլ ընդունի քեզ արմար ու ցանոտ ձևով ես էլ քեզ շարունակել եմ միշտ ասել ճիշտը մեջս ես պահել եմ իմ կյանքի ընցավն ու վիշտը հետս էլ քարշեմ տալի իմ չմարսած ապրումները որթանք պահեմ ըստ իրանց են սուրբեն սուրբ անունները ես ըստ շարունակելով անտեր դռներ թակելով միշտ քայլում եմ բակերով հերվից էր ու նայելով անցնում լուսամուտներով մարած լույսը պահելով մարած լույսը պահելով կեղճը պիտ պարգևելով տարիներ անցան անտեր տարիներ ինչա պետք ինձ հայ լինել դեմս լիքը հայ լիներ որ չկան շողշողան հույս չկա որ կգան մեզելի Մեզելի յուր կգան ինչ ասա փրկությունը խնդրում եմ քեզ ինձ ասա միտք ասա պինդ պահելով չմրսելով ապրելու դե ձևն ասա չէ դե սնցել ինձ պետք չի ուժեղ լինել փրկությունը մեր տղերքն են որ երազում եմ լինեն երա բլուրի կողքով էլ չեմ ուզում ես անցնեմ ու չեմ ուզում որ տենց վայ լինի մահնել հերոսացնեն ու թող միշտ լինեն մեր տղերքը հենց իրենք լուսացնեն ու իրենք որոշեն որ հողի տակ չեն էլ լուսացնելու Կաչ, մի ժամանակ որ ու որդու զրուցներ դեռ կային ու շատ ուշ գիշերա շատ, լուր գիշերա շատ ու աչքերը թաց, միշտ աչքերը թաց են մեր ես ըստ է ապրում եմ, անում եմ իշ կարում եմ թուրք մորթել երազում եմ, թուրք հայերին ատում եմ պահում եմ, կամ գրում եմ, շաչ ու ծախ մորանում եմ գիշեր ձերեք միտքն ու դիրքը դեպի վերև նայում են իսկ մի պահ մտածել ես ինչ ա լինելու հետոն 5 տարի անց ուր կգնաս բաս կլինի քո մետրոն հարս տուր քեզ դու քո դեմը սիրտդ մինչև վերջ բացի արյուն ցավ միշտ մենք տուժած ոնց ես նայում այդ հարցին կան ուրիշ թեմաներ արցունքով լիքը գետեր արյունով լիքը հողեր բլոկ առանց լիքը փողեր որ հաստատ չեն ծախսվելու որ գաստանք չի հասնելու արյունոտ այդ միլիոնները հեշեք դուք էլ մարսելու դուրս դու հիմա բայց խոսալու բան շատ կար ու դուր դու քեզ մի հարց ուրադուխը թե դա դարգա ես էլ քեզ մի հատ իմ փորձած ու իմ ամփորձենով դու էլ ընդունի քեզ արմար ու ցանոտ ձևով լուրս դու հիմա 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 լուրս դու հիմա